what is your motivation? Բարև ձեզ, ընկերներ. Զինեդին Զիդանը բոլոր ժամանակների լավագույն ֆուտբոլիստներից է, եւ չնայած նա վաղուց իր խաղակոշիկները կանխել է մեխից, բայց շարունակում է մնալ անհրաժեշտության ուշադրության կենտրոնում, լիշակ պատճառներով, այդ թվում Մադրիդի Ռեալի մարզիչը լինելու անգամանքով. Բայց առաջին հերթին պետք է նշել նրան հասկացրած ֆուտբոլիստի փայլուն կարիերը, իր պրոֆեսիոնալ կարիերայի 18 տարիների ընթացքում, Հաղալով ֆրանսիական կանում եւ բորդոյում, այնուհետեւ Տուրինի Յուվենտուսում եւ Մադրիդի Ռեալում, հասկացած 506 խաղում խփել է 95 գոլ, իսկ Ֆրանսիայի ազգային հավաքականում 108 խաղում 31 գոլ։ Պատահական չէ, որ Զիդանը դարձավ էտալոն շատ երիտասարդ ֆուտբոլիստների համար, նրա կերպարի եւ ցուցադրած խաղամոտիվացիայի մեծագույն աղբյուր դարձավ ֆուտբոլային նոր սերնդի համար։ Նրա ցուցադրած չաթնարկներ եւ դարպասի գրավումներ մինչեւ որս էլ հիացնում են ֆուտբոլային հանրությանը։ Օրինակ նրա հրաշ գոլը Բորդոյի կազմում 40 մետրից 1995 թվականի UEFA-ի գավաթի 3-րդ փուլում Բետիսի դեմ մրցավեճում, որով նա ամբողջ ֆուտբոլային աշխարհին ցույց տվեց, որ լինելու է ֆուտբոլի պատմության մեծագույն ֆուտբոլիստներից մեկը։ Հիշենք նաև Մադրիդի Ռեալի կազմում 2002 թվականի Չեմպիոնների լիգայի եզրափակիչը, Ռոբերտո Կարլոսի փոխանցումից հետո իր կատարած հրաշքարվածով դարպասի գրավումը, ինչը օգնեց Ռեալին նվաճել այդքան ցանկալի գավաթը։ Նշեմ նաև Զիդանի կատարման մարսելի ռուլետկա ավանդնարկը, որը վերջինս այնքան լավ էր կատարում, որ ֆուտբոլային հանրությունն այն ամենից նաև Զիդանի հնար, չնայած նա այդ հնարքի հեղինակը չէ։ Անդադար կարելի է խոսել աշխարհի եւ եվրոպայի չեմպիոն Զինեդին Զիդանի մասին, նա ցուցադրած փայլուն խաղի հիացմունքով։ Ուն ֆուտբոլիստի կարիերան չէր կարող ոգեշնչել եւ մոտիվացնել հաջորդ ֆուտբոլային սերունդներին։ Այդ իսկ պատճառով անդրադառնանք այս ամենի ապացույցի հանդիսացող մի օրինակի։ Կարծում եմ բոլորս էլ հիշում ենք 2019 թվականի Չեմպիոնների լիգայի 1/8 եզրափակիչի Ռեալ Այաքս պատասխան հանդիպումը Սանտիագո Բերնաբեո մարզադաշտում։ Առաջին խաղում Ռեալը մարզիչ Սանտիագո Սոլարի գլխավորությամբ 2-1 հաշվով հաղթել էր Այաքսին։ Եվ գրեթե ոչ ոք չէր կասկածում Ռեալի վերջնական հաղթանակի արդյունքը, բայց այնինչ կատարվեց Մադրիդում, ֆուտբոլի պատմության փառը հանդիպումներից է, որտեղ Այաքսը 4-1 հաշվով հաղթեց մի թիմի, ով Չեմպիոնների լիգայի նախորդ 3 առաջնությունների հաղթողն է։ Այդ խաղում առավել փայլեց եւ հարձակվող Դուշան Տադիչը, ով դարձավ 2 գոլային փոխանցման եւ գոլի հեղինակ։ Աղին հաջորդած հարցազրույցի ժամանակ նա անկեղծացել է, որ սերուսկայիների դեմ պատասխան խաղից առաջ դիտել է Զինեդին Զիդանի կարիերայի լավագույն պահերը, եւ դա իրեն օգնել է լավագույնս տրամադրվել եւ ոգեշնչվել այս խաղի, ինչպես մենք փաստեցինք զուրչել։ Կարելի է ասել, որ նա անգամ շատ ավելի էր մոտիվացված ֆրանսիացու անցկացրած խաղերից։ Նա կատարել էր թիմակիցների շատ ավելի, որպեսզի Այաքսը պատասխան խաղում հաղթի Ռեալի։ Արդեն 7-րդ րոպեին Տադիչը գոլային փոխանցում էր կատարել, այնուհետև երկրորդը, իսկ հետո ինքն էր գրավել արքայական ակումբի դարպասը։ Ահա այսպես Զիդանը կարող է մոտիվացնել ֆուտբոլիստներին, եթե անգամ նրանք խաղում են այլ ակումբներում։ Սա միգուցե իմ հասկացած լավագույն խաղն էր կարիերայիս ընթացքում, պատմում էր Դուշան Տադիչը մի հեռուստահալիքի տված հարցազրույցում։ Մենք հաղթեցինք աշխարհի լավագույն ակումբին, ես հպարտանում եմ։ Դաղից առաջ ես նայել եմ Զիդանի հասկացած լավագույն պահերը։ Նա միշտ եղել է ինձ համար լավագույն ֆուտբոլիստը, եւ ինձ Զիդանը ինձ տրամադրեց նման խաղի։ Նա օգնեց ինձ գրավել Ռեալի դարպասը, ավարտելով իր խոսքը ասած սեր ֆուտբոլիստը։ Հիմա Զիդանը շարունակում է գլխավորել սերուսկայիներին,
շարունակում է մասնակցել երեխաների համար անցկացող բարեգործական խաղերի, ինչպես նաև համարվում է Ալջիրում հիվանդանոցի մանկական բաժնի կառուցման օվանավորը, մասնակցում է ծնողազուրկ երեխաների վերականգնողական ծրագրի։ Ահա այսպիսին էր Զինեդին Զիդան մոտիվացնող և ոգեշնչող անհատականության օրինակներից մեկը։ Նրա մասին խոսելու համար մի տեսանյութը շատ քիչ է։ Եթե ձեզ դուր եկավ այս տեսանյութը, հավանեք և գրեք մեկնաբանություն, արդյոք ցանկանում եք տեսնել նոր տեսանյութ Զիզուի մասին, չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին և սեղմել զանգակի վրա։ Միշտ վստահ եղեք, մոտիվացիայից մինչև հաջողություն ընկած ճանապարհը ձեր կյանքի ուղին է։ Եղեք անսպառ մոտիվացված։